Վայելի Սարգելի հարուստադիտ օգներ, Ֆորտունա Մարզայինի եթերում բաց սենյակն, շնորհակալություն ենք հայտնում ձեր ընտրության համար, մնացեք Ֆորտունա Մարզայինի եթերում, քանի որ այսօր ձեզ ենք մատուցելու կրկին հետաքրքիր նյութեր, Հայաստանի Հանրապետության ազգային հերոսների մասին ենք խոսելու, այնպես որ մնացեք մեզ հետ։ Բայց ենք ասում իրոք բոլոր նրանց, ովքեր հենց առավոտվանից, առավոտ այսպես կանուխ, հենց օրը սկսում են բացենյակի հետ, շնորհակալություն ենք հայտնում եւ ասենք, որ մեզ կարող եք դիտել նաեւ օնլայն տարբերակով www.fortunatv.am-ով։ Եվ անցնենք առաջ, ինչպես արդեն իմ գործընկերուհին նշեց, պետք է խոսենք ազգային հերոսների մասին, իսկ ինչպես կարելի է դառնալ ազգային հերոս, կամ ինչ այսպես թվագրություններ կան կապված ազգային հերոս այսպես ունենալու հետ, թե ոնց եղավ, ինչ կառավարական այսպես նստեր եղան եւ որ թվականից են։ Եվ Հայաստանի ազգային հերոս Հայաստանի Հանրապետության բարձրագույն կոչումը հիմնադրվել է 1994 թվականի մարտի 9-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից ընդունված 1994 թվականի ապրիլի 22-ին նախագահների կողմից ստորագրված եւ 1994 թվականի մայիսի 8-ին ուժի մեջ մտած Հայաստանի ազգային հերոս Հայաստանի Հանրապետության բարձրագույն կոչման մասին հ օրենքը, որը արդեն ինչպես գիտենք, այդ թվականից ի վեր ուժի մեջ է և վերասահմանվել է 1914 թվականի 2014 թվականի հունիսի 21-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից ընդունված եւ 2014 թվականի հուլիսի 18-ին Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից ստորագրված եւ 2014 թվականի օգոստոսի 9-ին ուժի մեջ մտած Հայաստանի Հանրապետության պետական պարգևների եւ պատվավոր կոչումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով։ Ահա այսպես թվագրությունները, մի խոսքով հիշում ենք, որ ամենասկզբում եղել է 94 թվականի մարտի 29-ին եւ վերահաստատվել եւ վերա այսպես կարելի ասել վերասահմանվել է 2014 թվականի հունիսի 21-ին։ Այո, իսկ այժմ էլ կներկայացնենք, թե ովքեր կարող են արժանանել Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի, եւ այսպիսով Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի կոչումը շնորվում է երկրի պաշտպանության իրավակարգի ամրապնդման, ինչպես նաեւ ազգային նշանակալի արժեքներ ստեղծման գործում Հայաստանի Հանրապետության մատուցած համազգային նշանակություն ունեցող բացառիկ ծառայությունների համար։ Եվ այսպիսով համաձայն ՀՀ սահմանադրության 55-րդ հոդվածի 16-րդ կետի համաձայն այդ կոչումը շնորհում է Հայաստանի Հանրապետության նախագահը, սակայն մինչև շնորհելը նրանք նիստում այդ հրամանագրի մասին զրուցում են, այնուհետև նոր տրվում է այդ կոչումը, Հայաստանի ազգային հերոս բարձրագույն կոչման արժանացած անձանց հանձնում են հայրենիքի շքանշան, որը կրում են կրծքի ձախ կողմում։ Եվ մինչ այսպես կարելի ասել հին ժամանակները եւ վերահաստատումից հետո կամ փոփոխություններ, որովհետեւ 1994 թվականին ընդունված մայր օրենքի համաձայն 1993-ից 2003 թվականներում Հայաստանի ազգային հերոս բարձրագույն կոչումը շնորհելու միջնորդությունը հորոցվում էր հետեւյալ կերպ. Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհուրդը հավաքվում, մտածում, որոշում եւ այսպես գալիս էին մի էին բերում եւ վերջապես շնորհում էին այդ կոչումը, իսկ 2014 թվականի օգոստոսի 9-ից Հայաստանի Հանրապետության նախագահի կոչում կարող են Հայաստանի Հանրապետության նախագահն կոչում կարող է շնորհել ինչպես անձնական նախաձեռնությամբ, այնպես էլ միջնորդությամբ, որը պետք է նարից բարձրագույն կոչում շնորհելու հարցը քննարկվեն ազգային անվտանգության խորհրդի նիստի հետ, բայց կարող է նաև հենց նախագահն պարզապես իր նախաձեռնությամբ հանդես գա եւ պարզապես ոչ թե լինի այսպես քննարկումներ ազգային խորհրդի հետ, այլ պարզապես խորհուրդ լինի ազգային անվտանգության հետ, հետո նոր արդեն շնորհվի այդ կոչումը։ Ահա, եւ կոչումը շնորհվել է 15 անձի, որոնցից 14-ը հայ են, հարգելի հարցադիտողներ, իսկ մեկը ազգությամբ ռուս է։ 15 հերոսներից 9-ին կոչումը տրվել է հետ մահու, ըստ տարեթվերի կոչումը շնորհվել է 1994 թվականին 3 անձի, 1996 թվականին 7, 99-ին 2, 2004-ին կրկին 2 եւ 2008 թվականին 1 հոգու։ Այսպիսով հարգելիներս, մնում ենք Ֆորտունա Մարզայինի հետ, լսում ենք գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև վերադառնում տաղավար եւ շարունակում այսօրվա մեր թեմաները։ Գնացինք վերադարձանք տաղավար մեր շատ սիրելի հարուստադիտողներին եւ կրկին ասում ենք բարելույս եւ բարի առավոտ, եթերում բաց սենյակն է, յուրաքանչյուր աշխատանքային օր չենք մոռանում, միանում ենք Ֆորտունա Մարզայինին եւ ձեզ միշտ բարձր տրամադրություն են փորձում փոխանցել։ Այսպիսով այս բաժնում էլ հարգելիներս ձեզ ենք ներկայացնելու Հայաստանի Հանրապետության 15 ազգային հերոսներին եւ այսպիսով առաջինը Վազգեն Ա. Կաթողիկոսն է, ազգային եւ հոգեվոր արժեքների պահպանման եւ բազմապատկման գործում բացառիկ ծառայությունների համար 1994 թվականին
թվականին նրան շնորհվել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոս կոչմանը։ Այո, նույն թվականին նաև Վիկտոր Համազասպի Համբարձումյան համաշխարհային նշանակության գիտական արժեքների ստեղծման, գիտության կազմակերպման բնագավառում ունեցած բացառիկ ծառայությունների եւ ազգանպաստ հասարակական գործունեության համար շնորհվել է ազգային կոչման, ազգային հերոսի կոչման։ Ահա, իսկ երրորդ Ալեք Թակավորի Մանուկյանն է, որին շնորհվել է ՀՀ ազգային հերոսի կոչումը 1994 թվականին համազգային նշանակություն ունեցող բացառիկ ծառայությունների բազմամյա ազգանվեր ու հայրենանվեր գործունեության համար։ 1996 թվականին ազգային հերոսի կոչման արժանացել Մոնթե Չարլզի Մելքոնյանը հայրենիքի պաշտպանության գործում համազգային նշանակություն ունեցող բացառիկ ծառայությունների համար։ Ահա, 1996 թվականին նույն կարգավիճակով ստացել է ՀՀ ազգային հերոսի կոչման Ջիվան Զավենի Աբրահամյանը։ Նույն կոչումով Հայաստանի պաշտպանության գործում համազգային նշանակություն ունեցող բացառիկ ծառայությունների համար 1996 թվականին Վիտյա Որոշոյի Այվազյանը նույնպես ստացել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոս։ 1996 թվականին եւ կրկին նույն կոչմամբ Մովսես Գևորգի Գորգիսյանն է արժանացել ՀՀ ազգային հերոսի կոչման։ Նույն թվականին նույն գործի համար նաեւ Թաթուլ Ժորժի Կրպեյանն է ստացել Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի կոչում։ Ահա, ինչպես նաև Գեղազնիկ Արմենակի Միքայելյանը 96 թվականին նրան շնորհվել է ՀՀ ազգային հերոսի կոչումը։ Յուրա Վաղարշակի Պողոսյան նորից նույն թվական նույն կոչում։ Ահա, եւ 1999 թվականին Կարեն Սերոփի Դեմիրճյանին է շնորհվել ՀՀ ազգային հերոսի կոչումը։ 1999 թվականին Վազգեն Զավենի Սարգսյան, հարգելի բարեկամներիս, թվում է արդեն ոսկերն ավելորդ են, բոլոր շրջանաչում եւ գիտենք նրան։ 2004 թվականին ՀՀ ազգային հերոսի կոչման է արժանացել Շահնուր Վաղինակ Ազնավուրյանը, հենց նույն Շարլ Ազնավուրը աշխարհին Հայաստանի ներկայացման գործում եւ երկրի արչեւ ունեցած բացառիկ ծառայությունների համար, ինչպես նաեւ այդ ամենը շնորհվել է նրա ծննդյան 80-ամյակին։ Գրիգոր Ահարոնի Գրիգորյան, ինձ թվում է բոլորի մոտ արդեն այսպես ով է Գրիգոր Ահարոնի Գրիգորյանը, Քրքրքորյանը, հարգելի բարեկամներ, 2004 թվականին համազգային նշանակության բացառիկ ծառայությունների Հայաստանի շենացման ու բարգավաճման ուղղված գործունեության համար ստացել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոսների կոչում։ Ահա, 15-րդ, որ ստացել է ՀՀ ազգային հերոսի կոչման, այն ու մեկ անձն է, որը որ հայ չէր, ազգությամբ ռուս է, Նիկոլայ Իվանյուրեշկովը ստացել է 2008 թվականին, 1988 թվականին Հայաստանի Հանրապետության օգնության կատարված վերանորոգական աշխատանքների կազմակերպման գործում ներդրած ծանրակշիռ անձնական ավանդի դժվարին պահերին հայ ժողովրդի կողքին գտնվելու եւ բարոյական բացառիկ աջակցության համար։ Ահա, հարգելի հեռուստադիտողներ, ձեզ ներկայացրեցինք Հայաստանի Հանրապետության 15 ազգային հերոսներին, այժմ պետք է շարժվենք առաջ, դիտենք գեղեցիկ վարձահարդարական տեսահոլով վակ, այնուհետև վերադառնանք տաղավար եւ ձեզ ենք ներկայացնելու Մոնթե Մելքոնյանի կյանքը եւ ազգային գործունեությունը։ Գնացինք։ Շարժվում ենք առաջ, հարգելի հեռուստադիտողներ, վերադարձել ենք տաղավար եւ կրկին ու կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Բացեք թողել հետաքրքիր նյութերը եւ ինչ պետք է անել այդ հետաքրքիր նյութերին տեղեկանալու համար, պետք է հետևեք մեր Ֆորտունայի կայքին fortunatv.am եւ YouTube-յան մեր կայքի էջում Fortuna1TV, այնպես որ հարգելիներս, հետեւում եք Ֆորտունա մարզայինին եւ ձեզ միշտ մատուցվում է հետաքրքիրը։ Այս բաժնում, ինչպես որ խոստացել էինք, ձեզ ենք ներկայացնում Մոնթե Մելքոնյանի կենսագրությունը եւ նրա գործնեայության մասին։ Այո, դե ինչպես խոստացել էի, այնպես էլ ներկայացրու։ Բայց այո, ես սկսեմ, հետո դու կշարունակ։ Այո, համաձայն ես։ Այո, իհարկե։ Շատ լավ։ Եվ մի հետաքրքիր փաստ պարզապես ինչ կանցնենք առաջ, Մոնթե Մելքոնյանը շատ դեռ դպրոցական տարիքում, դա այսպես կա, չէ՞, Ամերիկայում այսպիսի մի բան կա, երբ որ դու Ամերիկայում ես, դու ամերիկացի ես, հա՞։ Եվ դու չգիտես, եւ ինձ թվում է այդքան էլ կարևոր չի, հատկապես այն մարդկանց համար, ովքեր ունեն այդպես ազգային հետաքրքրություններ, չեն էլ իմանում, թե իրենք ինչ ազգության են պատկանում, եւ երբ որ Մոնթե Մելքոնյանը հարցում են, դու ինչ ազգության ես, նա պատասխանում է ամերիկացի, ասում են, չէ, բայց ամերիկացի, բայց դու պետք է ունես ազգություն, որ պատկանում ես, օրինակ հայ ես, չգիտեմ, ռուս կամ այլ երկրացի, եւ նա այսպես նեղվում է այդ փաստից փոքր ժամանակ եւ գնում տուն, հարցում է, թե ես ինչ ազգի եմ, հա, ես ամերիկայում եմ ապրում, ամերիկացի, բայց ես ինչ ազգի եմ, եւ հայրենիքի մասին, այսպես կարելի ասել,
իր պերպետումները և իմանալը, թե ինքը ով է իսկականում և ինչ ազգության է պատկանում, եղել են դպրոցական տարիքում այդ ուսուցչի կողմից այսպես դրթված։ Այսինքն մանուկ հասակից է նրա մեջ սերմանվել այդ ազգությունը։ Կարելի ասել այդ ինքնուրույն ազատատենչ ոգին հենց դեռ փոքրուց է եղել նրա մեջ։ Եվ երբ է ծնվել նոյեմբերի 25-ին 1957 թվականին Վիզալիայում է ծնվել Մոնտեմելքոնյանը և ցավոք սրտի հունիսի 12-ին 1953 թվականին Մարզիլի այսպես շրջանում Արցախի պատերազմի ակտիվ մասնակցության ժամանակ նա տվել է իր կյանքը հայերի բարեկամներ։ Եվ ինչպես արդեն նշեցինք, ծնվել է նոյեմբերի 25-ին 1957 թվականին ԱՄՆ-ում մեծ եղեռնից փրկված, կարելի ասել մազապուրցի եղած այսպես Կալիֆոռնիա Վասիլիա քաղաքում հանգրվանած հայի ընտանիքում, եւ 1972 թվականի ամռանը 15-ամյա Մոնտեմելքոնյանը ավարտում է միջնակարգ դպրոցը։ Մինչ ավագ դպրոցի նորոսումնական տարվա մեկնարկը դպրոցի տնօրենը նրան ուղղորդում է, որպեսզի նա գնա Ճապոնիա եւ այնտեղ շարունակի իր ուսումը Տոկիոյի Կամանտա Հիկ Սկուլում, որի դպրոցի անունն էր։ Եվ ինչու էր հենց այդպես որոշված, որովհետև Մոնտեմելքոնյանը մինչև 14 տարեկան, 15 տարեկանը համարվում էր այդ շրջանի կարատեի ամենաուժեղ անձնավորությունը, չեմպիոնը, և նրան այդպես տեղափոխում են այնտեղ, որպեսզի շարունակի։ Եվ մինչև այդ էլ նա այդպես հետաքրքրված էր ճապոնական այսպես լեզվով և այսպես կարելի ասել հավելյալ դասերի պարապմունքներ էր գնում հետ չինարեն ճապոներեն լեզուն սովորելու համար։ Եվ 1.5 տարում այնտեղ սովորելուց հետո գնում է նաև իր ուսումը շարունակում է Օսկանա քաղաքի վարժական Հարավային Կորեա, այնտեղ շարունակում է բուդայական այսպես իր արվեստը, սովորում է բուդիզմը, այսպես կարելի ասել ուսումնասիրում է բուդայական նաև շարժման մեջ, նաև մենք գիտենք, որ նաև մեծ դեր ունի նաև հենց կունֆու մարտարվեստը, որին նաև ցանկանում է տիրապետել և կարելի ասել նաև տիրապետում է, այնուհետև այնտեղից նեկվում է Վիետնամ, ականատես է պատերազմական գործողությունների, ստեղծում է բազմաթիվ լուսանկարներ մոլեգնող պատերազմի մասին, վերադառնում է Ամերիկա և տիրապետող այսպես լիովին տիրապետել ճապոնական կարատեի մարտարվեստին, կարելի ասել նա կարող էր պարզապես չվերադառնալ Հայաստան, ինչ ինձ թվում է արդեն հետո կներկայացնեմ գործընկերին, պարզապես կարող էր մնալ այնտեղ, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, և մեծ ծավալի գործունեություն ծավալել, ունենալ մեծ համբավ, ինչու չէ, ինձ թվում է նաև, եթե այսպես շարունակվեր մարտարվեստներում այսպես մեծ ավանդ կունենար Մոնտեմելքոնյանը, եթե չլիներ Շարաբաստիկ 90-ականների պատերազմ։ Եվ հարգելի հեռուստադիտողներ, մեր բազմակողմանի զարգացած ազգային հերոսը 20 տարեկանում ընդունվել է Կալիֆոռնիայի Բերքլի համալսարանը լայն աշխարհ ընկալման և խելացի լինելու պատճառով 4 տարվա այդ ուսումնական տարվա ընթացքում նա ստանում է կրկնակի տիտղոս հնագիտության և ասիական պատմության մասնագետի վկայականը։ Համալսարանում ուսանելու տարիներին նա ստեղծում է հայ ուսանողական միություն խմբակը և կազմակերպում ցուցահանդես նվիրված 19-րդ և 20-րդ դարի սկզբին Օսմանյան կայսրությունում և Թուրքիայի Հանրապետությունում իրականացված հայոց ցեղասպանության վերաբերյալ, այսինքն նա գտնվելով Ամերիկայում, Կալիֆոռնիայում ստեղծում է երիտասարդական խմբակ և կազմակերպում այնպիսի լայնածավալ ցուցահանդես, որը որ կարող է շատ տարիքով մարդկանց համար դժվար լինել, և այսպիսով Մոնթեի ավարտական թեզը նվիրված էր Վանի թագավորության ժայռափոր դամբարանների ուսումնասիրությանը, որը նա պաշտպանում է և հաջողությամբ է պաշտպանում 1978 թվականին։ Այնուհետև ընդունվելով Օքսֆորդի համալսարան, սակայն Անգլիա մեկնելու փոխարեն նա գնում է Արևմտյան Հայաստան, որպեսզի ուսումնասիրի Վասպուրականի հնագույն ժայռափոր դամբարաններն ու կացարանները։ Այսպիսով, հարգելի հեռուստադիտողներ, Մոնտեմելքոնյանի մասին մենք դեռ ձեզ պետք է փոխանցենք շատ ավելի հետաքրքիր նյութեր, այնպես որ պետք է բաց չթողնեք այդ հետաքրքիր նյութեր, մնաք Ֆորտունա Մարսայինի եթերում և կարճատև դադարի հետո վերադառնանք տաղավար։ Այլուս ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք շարունակում ենք մեր գործունեությունը և ներկայացնելու ենք հետաքրքիրը, իհարկե հետաքրքիրը այս պահին կապված է Մոնտեմելքոնյանի կյանքի, գործունեության և ազգանվեր գործունեության հետ, ինչը ինձ թվում է շատ սիրով մենք ներկայացնում ենք և ուզում ենք։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, 1978 թվականին Մոնտեմելքոնյանը մեկնում է Իրան, ապա Լիբանան, մասնակցելու Բեյրութի հայ համայնքի ինքնապաշտպանության մարտերին, և այսպիսով 22 տարեկան
Հայաստանում նա արդեն լիովին տիրապետում էր հետևյալ լեզուներին՝ ֆրանսերեն, անգլերեն, իսպաներեն, իտալերեն, թուրքերեն, պարսկերեն, ճապոներեն եւ քրդերեն, եւ այսքան հմտացած տիրապետելով այս ամեն ինչին վերադառնում է Հայաստան։ Եվ ինձ թվում է ամենակարևորներից մեկը նաեւ անդամագրվելով 1980 թվականին Հայաստանի ազգային ազատագրության հայտնի գաղտնի բանակին, նա կարճ ժամանակում դառնում է նաև նրանց ղեկավարներից մեկը։ 1981 թվականին նրա մասնակցությամբ կազմակերպվում է շատ հայտնի վան ռազմագործությունը, իսկ 1981 թվականի նոյեմբերի 11-ին Ֆրանսիայի Օլիոթ հանավակայանում Մոնտեմելկոնը ձերբակալվում է կերտանցնակիր եւ ատաճանակ պահելու մեղանդրանքով։ Սկզբում նրան դատապարտում են 4 ամսվա ազատազրկման, իսկ ավելի ուշ դատարանը որոշեց վտարել նրա ֆրանսից։ Շատ հետաքրքրական է նրա ճառը այդ դատարանում, նա ասում է դատարանում իր այսպես ձայնի իրավունքի ժամանակ բոլոր հայերը կեղծ անձնագիրներ են կրում, ֆրանսիական, ամերիկյան, դրանք կեղծ կլինեն այնքան ժամանակ, քանի դեռ դրանք չեն լինի հայկական։ Շատ ինձ թվում է տպավորիչ, եւ 1985 թվականին նա նորից կեղծ անձնագրտով ժամանեց Ֆրանսիա։ Իհարկե օրենքը միշտ կարելի է շրջանցել, հատկապես Մոնթեի պես այսպես տաղանդավոր Ոդեսևսյան այսպես ուղեղ ունեցող մարդու համար, եւ մի քանի ամիս անց նորից ձերբակալվեց ահաբեկչության կազմակերպման մեղադրանքով։ Մոնթեն բանտից դուրս եկավ 1989 թվականի հունվարի 16-ին։ Նա շատ է հանդես եկել նաեւ հոդվածներով, որոնցից են Փարիզի հայ պայքար եւ Լոնդոնի կայծեր թերթերում, Սարդարապատ ամսագրում, նաև անգլերեն մի շարք գրքերում հայոց ազգային հարցերի արդարացի պահանջների եւ իրավունքների մասին, որոնք լույս են տեսել Լոնդոնում անգլերեն լեզվով։ Ահա, եւ այսպեսով 1989 թվականին, երբ Մոնթեն ազատվում է ֆրանսիական բանտից, 1991-ին գալիս է Հայաստանի Հանրապետություն, որտեղ արդեն հայ-ադրբեջանական գործունեություններ ծավալվում, հիմնում է հայրենասերների ջոկատը, Երևանում 7 ամիս աշխատում է գիտությունների ակադեմիայում եւ հենց այդ ընթացքում է լույս է տեսնում նրա գիրքը Հայաստանը եւ հարևան ները վերնագրով։ Նույն թվականի սեպտեմբերին մեկնում է Արցախի Հանրապետություն, որտեղ նրան արդեն տալիս են ավո անվանումը։ Ռազմական տեսակյունից մասնագիտական բարձր հմտություններ ունենալու շնորհիվ 1992 թվականին նրան են հանձնում Մարտունու պաշտպանական շրջանի շտաբի պետի պարտականությունները։ Այս պիսով կարճ ժամանակում նա ոչ միայն գրավում է այդ շրջանում գտնվող մարդկանց սերը, այլ նաև ամբողջ հայ ազգի սերը, եւ հարգանքը նրա ղեկավարությամբ Մարտունին դառնում է Արցախի ամենա պաշտպանված ամենամարտունակ շրջանը, եւ ցավոք 1993 թվականին Քարվաճարի այդ ազատագրման ժամանակ Մոնթե Մելքոնյանը մահանում է, սպանում է նրան, իսկ թե ինչ վարկածներ կան Մոնթե Մելքոնյանի մահվան հետ կապված, կխոսենք դրա մասին երաժշտական դաթարից հետո։ Իսկ այժմ հարգելի հեռուստադիտողներ, շարժվում ենք առաջ եւ պետք է մեր հյուրասրահը լինի հաջորդ բաժնում։ Վայելուս եւ բարի առավոտ ենք ասում մեր բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Ինչպես տեսնում եք, եթերում բաց սենյակն է, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև։ Այժմ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրերին՝ երգիչ Արամ Մղդիսյան եւ երգահան երգիչ Արտակ Արամյան։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, շատ բարձր։ Շատ լավ։ Եվ մի հարց, որը մենք շատ ենք սիրում տարբեր հյուրերին, այ արդեն պարոն Արամյանի նույն երկար ժամանակ արդեն ունեցել ենք մեր մոտ, որպես արդեն մեր հյուրասրահում, եւ ինչպես եք դուք սկսում ձեր առավոտները։ Շատ լավ։ Անկանչ որ գտնվում ենք մեր հայրենի քաղաքում Վանաձորում, ավելի լավ ենք։ Շատ լավ։ Կա հետաքրքիր մի այսպես օրակարգ, որով հենց այդպես է սկսվում ձեր օրը։ Երկելով միգուցե կամ սուրճով, թեյով։ Չէ, առավոտյան թեյով ենք սկսում։ Վարժություններ կատարում եք ամեն առավոտ, թե արդեն։ Այո, այո, կատարում։ Եվ ինչպես են դա ընդնում տան անդամները, հարևանները, արդեն սովորել են։ Իրանք էլ ինձ հետ միասին կատարում են այդ վարժությունները, որովհետև առողջարար է։ Շատ լավ։ Եվ ինչպես արդեն տեղեկացանք, այո։ Այո։ Այո, ճիշտ է, Թաթուլ, մենք տեղեկացել ենք շատ նորություններին, որին որ կտեղեկացնենք նաև մեր հեռուստադիտողներին, սակայն քանի որ առաջին անգամ եք մեզ հյուրն կալվել, կփորձենք մի փոքր ավելի վաղ շրջան գնել, հա, որ տարիքից սկսվեց սերը դեպի երկարվեստը։ Մոտավորապես 7 տարեկանից սեր ունեցանք երգի հանդեպ, եւ տենց սկսեցինք զբաղվել երգով, երաժշտությունով, ու միջև հիմի շարունակում ենք երգել։ Ժառանգաբար փոխանցվող է, թե դուք միակն եք ձեր այսպես գերդաստանում։ Երևի
Շատ լավ։ Իսկ այ եթե այսպես հետ նայենք մինչև հիմա ունեցած ձեր ձերբերումների, կա արդյոք հատկանշական մի ձերբերում, որը ձեզ համար ամենաթանկն է։ Ձերբերում եղել է 2014 թվականին նկարահանել ենք իմ առաջին տեսահոլովակը։ Շնորհավորում ենք։ Երկը կոչվում է Ճավախք, երկի հեղինակն է Արտակ Արամյանն աղե։ Մեծ հաջողություններ ա բերել այդ երկը։ Այո։ Շատված երկ։ Այո, մի փոքր ամփոփում կատարենք, հա, 2015 թվականին ինչ տեղի ունեցավ 2015 թվականին։ 2015 թվականին էլ իմ ընկերը Արտակ Արամյանը գրեց մի հատ շատ լավ երկ Սփյուռքի հայերի մասին, սփռված հայության մասին։ Երկը կոչվում է «Մի բուրազգենք հայերով»։ Շուտով կլինի նաև «Մի բուրազգենք հայերով» երկի տեսահոլովակը։ Այո։ Կներկայացնենք բոլորին։ Շատ լավ, հուսանք, որ ամեն ինչ ձեր հենց սրտի ուզածով կլինի եւ կփսակվի հաջողությամբ։ Եվ քանի որ արդեն 2-3 նշվեց, որոնց հեղինակը հենց դուք եք, պարոն Արամյան, այ ինչպես եղավ մտահղացումը, ոնց ծնվեց մուսան, եբ եկավ եւ այսպես ինչպես հանձնվեց թղթին։ Նախ բարի լույս բոլորին։ Ես Կրկին եւ Կրկին իմ շնորհակալությունն եմ ուզում այդ Ֆորտունա հերոստանգելության ողջ ազնագազմին, իդեմս պարոն Արշակյանին։ Շատ շնորհակալ ենք հրավիրելու համար։ Ես ինչպես միշտ անդավաճան եմ իմ սկզբունքներին, եթե կա պրեմիերը անպայման Ֆորտունա հերոստանգելությունով միանշանակ։ Դե գաղափարը էսպես ասեմ, ես ու Արամը իրար հետ մանկական ընկերներ ենք, այնուհետև այնպես է ստացվել, որ իրար հետ ծառայել ենք նույն զորամասում, հայրենիքի հանդեպ պարտքը կատարելու ժամանակաշրջանում ենք միասին եղել։ Ասեմ, որ Արամը մեր համակարգացին է, բայց արդեն 15 տարի է բնակվում է Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում։ Այնպես ստացվեց, դե դրսի հայրը միշտ հայրենիքի մասին ավելի շատ կարոտով են, քան որ մենք ենք ստեղ տեղում ենք, միտքի դանն է եղել, որ գրեմ հենց հայերով երկ, գրեմ հենց Ճավախ երկ։ Այսօր որ պիտի ներկայացնենք Վանաձոր երկը, այդ Վանաձոր երկն էլի միտքի դանն է եղել, ինքն է ուզեցել այդ ամենի մասին։ Ես էլ դե բնականաբար, քանի որ ինքի իմ ընկերն է, ես էլ հայ եմ, այդպես ստացվել է, ծնվել է երկը եւ այսօր փառք Աստծո ինքն էլ աշխատասեր այնպես անում, որ գրած ոչ մի երկ չմնա պրոստը նախազարագության մեջ, լայն մասշտաբներ ստանա, հանդիսատես ունենա, հեռուստադիտող ունենա։ Եվ պրեմիերան երբ է լինելու Վանաձոր երկին։ Այսօր։ Ահա։ Ահա, մենք այո, առաջին ունկնդիրը կլինենք։ Այսօր առաջին անգամ ձեր եթերով բոլորը կդիտեն մեր գեղեցիկ քաղաքի մասին, որը գրել է Արտակ Արամյանը։ Շատ գեղեցիկ համ տեսահոլովակը, համ էլ երկը, շատ սիրուն երկը։ Այդ գնանք մի փոքր ավելի այսպես դետալների վրա եւ տեսնենք ովքեր են աշխատել, ինչ թիմ է աշխատել, ինչքան ժամանակ տևեց, ինչ կյանքի գործվեց այս տեսահոլովակը։ Նկարահանող խումբը Մոսկվայից էին եկել։ Մեր Արտուր Սարգսյանը օպերատոր, մեր Գրիշան ֆոտոգրաֆ, եւ ստեղ շատ բոլորն են օգնել, շատերն են օգնել տեսահոլովակին։ Արտակ Արամյանն է միշտ մեր կողքին ա եղել, Արսեն Հայրապետյանն ա ներկա եղել մեր տեսահոլովակին, շատ բաներով ա օգնել։ Վարշամ Գևորգյանը Էլիվանաձորից ինքնա մոնտաժ արել տեսահոլովակը։ Այդպես ստացվել է գեղեցիկ տեսահոլովակ եւ երկ մեր քաղաքի մասին, որը շատ սիրով ենք կատարել։ Այո, հաճախ են աննախադեպ կամ հետաքրքիր դեպքեր լինում տեսահոլովակների նկարահանումների ժամանակ։ Լինում է, նկարահանում ենք, երգում ենք, երգում ենք, հենց հասնում է վերջին, մատ մեքենա կադրի մեջով սիրուն անցնում է։ Ու նորից պետք է այդ Սվանաձոր երկի հետ կապված ամենազավեշտալին, որ Արամը Մոսկվայից պատրաստվում էր նկարանող խմբով գար Հայաստան Վանաձոր քաղաքում տեսահոլովակի նկարանումներին, այդտեղ Մոսկվայի ընկերներից մեկ արցունի Արամ, որտեղ էս նկարելու Վանաձոր երկի տեսահոլովակը, ասում է, դա երևի Իշմիածնում կնկարի։ Հեշտ է հայ մարդուն, հայ արվեստագետին ստեղծագործել օտարահողում։
Ձեզ օգնում է այդ փաստը, թե ընդհակառակը խանգարում է հենց Մոսկվայում ստեղծագործել։ Չէ, խանգարում է։ Որնում ես քո հողում, ավելի հետաքրքիր է ամեն ինչը։ Ցավը կեսօր ինձ ա, որ շատերս են գտնվում դրսում, սփյուռքում։ Դա Աստված այնքան լավը լինի, բոլորս հետ վերադառնանք Հայաստան։ Հենց երկի մեջ է կոչ շեշտվում ա, որ կգա մի օր մենք էլ կգանք հայրենիք, հայեր երկի մեջ շեշտվում ա։ Այդ երկերը սաղը տենց բաների համար է երկած, որ մեր հայազգը լսի, ով որ հնարավորություն ունի ստեղ ապրելու, ստեղծագործելու, աշխատելու, բոլորն է հետ վերադառնան հայրենիք։ Վաղ թե ուշ մեր հողը էս ա, մեր ամեն ինչ էստեղ ա։ Մի փոքր էլ խոսենք առաջիկա պլանների մասին։ Հա, սպասվում են նոր համերգներ, նոր տեսահոլովակներ, ինչ գործունեություն պետք է ծավալվի ապագայում։ Նոր համերգ ունենք մայիսի 28-ին ա կայանալու, մեր տաշտուշ պրոյեկտն ա կազմակերպել, մեծ համերգ առնելու, համերգին մասնակցելու ենք ես, Սիրանուշ Գալստյանը, Ռուբեն Սասունցի և մի շարք երկիշներ։ Իսկ որտեղ? Մոսկվայում։ Մոսկվայում։ Հաստատ են հաղորդումից անմիջապես հետո դուք մեկնում եք Մոսկվա։ Այո։ Շատ լավ։ Մենք մաղթում ենք ձեզ այսպես շատ լավ, այսպես տեղումնարած գործունեություն, այո, ծրագրեր եւ իհարկե դեպի Մոսկվա ճանապարհին առանց խոչընդոտների հանգիստ այսպես հասնենք այնտեղ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում ձեզ և ձեր սրտի խոսքը մեր լորեցիներին, իհարկե երկի միջոցով մենք անպայման հիմա այդ ամեն ինչը կլինի, բայց ձեր սրտի խոսքը մեր լորեցիներին, մեր հայազգին, խնդրեմ եթերը ձերն։ Մեր սրտի խոսքը սաղ երգում ասել ենք մանավանդ լորեցիներին, հենց Վանաձոր երգով։ Նախ շատ հաճելի ա գտնվել մեր հայրենի քաղաքում, Վանաձորում, Ֆորտունա հեռուստաընկերությունում, շատ հաճելի ա։ Նմանապես ողջունում ենք բոլորին և ցանկանում ենք բոլորին նորանոր հաջողություններ, ամենալավն ու բարին մեր հայազգին, թող ամենակարևորը երկիրը կռիվ չլինի, խաղաղ պայմաններում ապրենք, մնացածը կյանքը ցույց կտա Աստված առաջ։ Շնորհակալություն։ Դուք? Ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր նախաձեռնեցին թե տեսահոլովակի նկարահանման ընթացքին, թե մի շարք հարցերում մի շարք մարդիկ շատ պիտանի եղան մեր այս բռնած գործին, բոլորին եմ շնորհակալ, բոլորին եմ հայտնում իմ շնորհակալությունը, չեմ ուզում անուն առանուն ասել, բոլոր այն մարդիկ, ովքեր ներգրավված են, ես ինձ շնորհակալություն եմ հայտնում և ևս մեկ անգամ Ֆորտունա հեռուստաընկերությանը շնորհակալություն եմ հայտնում, իսկ մեր համակաղակացիներին և հայազգին մի բան կարող եմ մաղթել և կամենալ և ցանկանալ ինքս լինելով հայ, որ խաղաղ երկնքի տակ ապրենք, իսկ մնացած Աստված տվել է մենք կարող ենք օգտագործել ի նպաստ մեր բարօրության, մենակ խաղաղ լինի երկինք։ Այո, շնորհակալություն նաև ձեզ։ Իսկ այժմ հարգելի հեռուստադիտողներ, շարժվում ենք առաջ և գեղեցիկ երաժշտական կատարում։ Վերադարձանք տաղավար հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնենք, որ մեզ կարող եք հետևել նաև Ֆորտունայի կայքեջում 3w.fortunatv.am և YouTube-յան մեր էջում Ֆորտունա 1TV։ Այսպիսով շրջանառվում է Մոնտե Մելքոնյանի սպանության հետ կապված շատ վարկածներ, սակայն հիմնականում ընդունվել է հետևյալ վարկածը, որ 1993 թվականի հունիսի 12-ին նա մահացել է ադրբեջանական զրահամեքենայի կրակոցից, երբ հետեղ ուզության նպատակով մարտընկերների հետ այցելել է Աղդամի շրջանի Մարսիլի գյուղի մատույց։ Պետք է նշենք, որ Մոնտեի հիշատակի հետ կապված բազմաթիվ ֆիլմեր են նկարահանվել, նրա անունով կա ռազմական ինստիտուտ և բազմաթիվ փողոցներ կան հենց Մոնտեի անունը կրող, և այս բաժնում ձեզ ենք ուզում ներկայացնել Մոնտե Մելքոնյանի «Խելացի մտքերից»։ Թվում է նրա մտքերը բոլորն էին խելացի, պարզապես կան հետաքրքիրները, որոնք տեղ են գտել այսօր մեր հաղորդման մեջ, և առաջինը, հարգելի բարեկամներ, մարդկային արժեքի գնահատման լավագույն տարբերակը ինքնահարգանքն է։
Ահա, սերունդը պետք է դաստիարակել գաղափարներով, այլ ոչ թե բռնարարքներով։ Յուրաքանչյուր ժողովրդի հաղթանակը առաջին հերթին ազգային համախմբվածության արդյունք է, որը պիտի կառուցված լինի խելամիտ հաշվարկների վրա։ Եվ այսպիսով ապացուցված է, որ գրագիտությունն ավելացնում է հրացանի օգտագործման ճշգրտությունը։ Սա իր սեփական փորձից է ասել հաստատ։ Այո։ Եվ զինվորը, երբ որ ունի պետական մտածողություն։ Ղեկավարի պարկեշտ պահվածքն ու ենթակային անձնական օրինակով ուղղորդելու կարողությունը մարտունակ եւ բարոյապես ամուր զինվորի դաստիարակության նախապայմաններից մեկն է։ Եվ նորից զինյալը երբեք չպետք է բավարարվի նրանով, ինչ արդեն գիտի, ավելին զինյալը պետք է մանրամասն ուսումնասիրի յուրաքանչյուր իրավիճակ եւ խուսափի ընդհանրացումներին վստահելուց։ Եվ այսպիսով իրական անկախության կարող է հասնել միմիայն տնտեսական անկախությանը հասնելուց հետո։ Առանց հստակ նպատակի եւ քաղաքական գործի հնարավոր չէ մշակել իրապաշտ ռազմավարություն, իսկ առանց ռազմավարության ցանկացած նպատակ անհասկանալի է։ Եվ այսպիսով վերջինը, հարգելի հեռուստադիտողներ, որտեղ է գտել այսօրվա մեր հաղորդաշարում, դժվար էր մեր ուղին, բայց նպատակը վեհ էր, իսկ դեպի վեհ նպատակ տանող ուղին հաղթանակն է։ Ուրա։ Այո, այո, իսկապես եկեցեն մեր բոլոր ազգային հերոսները, շնորհակալություն ենք հայտնում նրանց այդ ազգանվեր, հայրենանվեր գործի համար։ Իսկ այժմ, հարգելի հեռուստադիտողներ, երաժշտական դադար։ Սիրելի բարեկամներ, ինչպես արդեն խոստացանք, նորից տաղավարում ենք, իհարկե չխոստանայինք էլ նորից այնուամենայնիվ պիտի լինենք տաղավարում, որովհետև մեզ այստեղ ստիպում են, որպեսզի մենք լինենք տաղավարում, բայց մենք իհարկե սիրով դա այդ սերը մենք իհարկե ամեն անգամ այսպես տալիս ենք ձեզ, իհարկե ձեր հեռուստացույցներից այս կողմ, մեր հեռուստացույցներից այս կողմ դեպի ձեզ։ Եվ շարունակենք մեր հերոսներին ներկայացնելուց, իհարկե մենք ցանկանայինք, որ մեր 15 այսպես հերոսներին բոլորին անհատապես ներկայացնենք, եւ ինձ թվում է, ինչու՞ չէ նա, եւ սա լավ գաղափար է, որպեսզի հետագայում թեկուս ժամանակ առ ժամանակ ներկայացնենք մեր հերոսներին, ինձ թվում է, մեր լսում է մեր ղեկավարությունը եւ մեզ կընձեռն է այդ հնարավորությունը։ Իսկ այնուամենայնիվ մենք այսօր ուզում ենք նաեւ ներկայացնել Շառլ Ազնավուրին, որը իր մեծ ներդրում ու ավանդն է ունեցել, որպեսզի դառնա ազգային հերոս, ինձ թվում է մի բան էլ ավելին, որովհետև մինչև հիմա էլ նա պայքարում եւ օգնություն է այսպես ցուցաբերում մեր հայ ժողովրդին ոչ վաղ անցյալում, ընդամենը 2 ամիս առաջ նորից մեկականատես է եղանք այդ օգնություններից մեկի։ Եվ Շառլ Ազնավուր իսկական անունը, հարգելի բարեկամներ, Շահնուր Վաղինակի Ազնավուրյան, ծնվել է մայիսի 22-ին 1924 թվականին։ Ֆրանսական նշանավոր շանսոնյե, երգիչ, երգահան, գրող, կինոդերասան եւ հասարակական գործիչ, եւ 2009 թվականին էլ մայիսում նա Շվեյցարիայի Հայաստանի դեսպանն է, ինչպես արդեն գիտենք։ Եվ Շառլ Ազնավուրը երգ է ծնվել 1924 թվականին մայիսի 22-ին Սեն-Ժերմեն-Պիես-Պերսում, Փարիզում, եւ հայկական այսպես գաղթական ընտանիքում, Միշա եւ Քնար Ազնավուրյանների ընտանիքում։ Հարգելի բարեկամներ, Ազնավուրի հայրը ծնվել էր Ախալսկայում, մարմատներով Էրզրումից էր, իսկ մայրը Քնարը Բաղդասարյանը Իզմիրից էր, հայոց ցեղասպանության ականատես եւ փրկվածներից։ Շառլ Ազնավուրի պապը երկար ժամանակ եղել է Թիֆլիսում, այսպես առաջին, այսպես քարտուղարի խոհարարը, եւ դրանով է նաեւ պայմանավորված Շառլ Ազնավուրի այսպես ընտանիքում նրա հոր կյանքը մի քիչ ավելի շատ այսպես քաղկենիական էր, որովհետև նրանք այդ պաշտոնի համար լինել առաջին քարտուղարի այսպես խորարը, դա մեծ պաշտոն էր, իսկ Շառլ Ազնավուրի հայրը սիրում էր նաև երգեցողությունը, եւ երկար ժամանակ նա երգել է կաբարեներում, այն ժամանակվա այսպես կարելի ասել ռեստորաններում, եւ հետո նաև նրանք ունեցան իրենց ռեստորանը, որտեղ հենց նաև նրանք հանդես են գալիս։ Իսկ Շառլ Ազնավուրի կյանքում հետաքրքրական էր նաև այն փաստը, որ սկզբնական Շառլ Ազնավուրը 9 տարեկանում արդյոք լքում է դպրոցը եւ սկսում է չհաճախել դպրոցը, ինչի արդյունքում նաեւ ծնողների կողմից առաջանում է հանդիմանությունների, բայց այնուամենայնիվ կարելի ասել արվեստը հաղթում է նրա մոտ, եւ Շառլ Ազնավուրի մոտ այսպես կարելի ասել բաբուրն այսպես կարիերան սկսում է 1846 թվականին, եւ Էդիթ Պիաֆին է հանդիպում նա, եւ սկսում է նա լսում է Էդիթ Պիաֆը, լսում է նրա երկեցողությունը եւ հրավիրում է, որպեսզի նրան տանի այսպես շրջագություն Ֆրանսիայում, ԱՄՆ-ում եւ այլ երկրներում, որտեղից էլ այսպես սկսում է նրա հերահե այսպես երաշտական ուղին իր ուրույն ոճով շանսոնյե, որին մենք իհարկե ճանաչում ենք բոլորս, իսկ մնացածը ինձ թվում է արդեն կներկայացնեմ գործողին Պերուհին։ Այո, մեծ հաճույքով կներկայացնեմ, կշարունակեմ քեզ Թաթուլ համար
աշխարհային հռչակ է ստացել Շարլ Ազնավուրը 1956 թվականի ֆրանսիական օլիմպիա դահլիճում հաջող ելույթից հետո, եւ այդ ժամանակներում ֆրանսիական մի մամուլում գրվել էր «Ֆրանսիան ազնավուրացված է»։ Շուրջ 1000 երգերի հեղինակ է եւ մեծ մասը երգահան Ժորժ Կարվարենցի հեղինակցությամբ է տեղի ունեցել, եւ նրա շատ հայտնիություն վայելող երգերից են «Մաման», «Բոհեմը», «Դեռ երեք», «Երիտասարդություն», «Պետք է գիտնալ», «Նա երկու գիտար», «Ինչպես ասում են», «Հավերժական սեր», «Ավե Մարիա» եւ այլն։ Դրանց կատարողներից են եղել Էդի Պիաֆը, Շերը, Ռեյ Չարլզը, Ջո Դասենը, Լայզա Մինելին, Մստիսլավ Ռոստրոպովիչը, Պլասիդո Դոմինգոն, Խուլիո Իգլեսիասը։ Եվ այսպիսով մենք կարող ենք ասել, որ Շարլ Ազնավուրի 100 միլիոն ձայնապնակներ են վաճառվել եւ նա համարվել է դարի արվեստագետը 149,000 ձայնով, ինչպես նաեւ արժանացել է Ֆրանսիայի եւ Հայաստանի բարձրագույն պետական պարգևներին՝ Պատպո Սեզարին 1997 թվականին։ Բազմաթիվ ֆիլմերում է հանդես եկել Շարլ Ազնավուրը՝ Արարատ, Գլուխը պատին, Գրակեք դաշնակահարի վրա, Սատանան եւ 10 պատվիրանները։ Ազնավուրը հպարտանում է իր հայկական ծագմամբ եւ մշտապես օգնության ձեռք է մեկնում Հայաստանին, եւ այսպիսով նրա թեման հայկական թեմաներով են գրված նրա հետեւյալ երգերը՝ «Քեզ համար Հայաստան», «Նրանք ընկան», «Քնքուշ Հայաստան», «Ինքնակենսագրություն» երգերը։ Վստեշ Սեդա Ազնավուրի հետ հայերեն կատարել է Սայաթ Նովայի «Աշխարումս» երգը։ 1988 թվականին Սպիտակի ավերիչ երկրաշարժից հետո նա անմիջապես հետո հիմնադրել է Ազնավուրը Հայաստանին բարեգործական հիմնադրանը, հիմնադրամը, եւ այսպիսով Հայաստանի մշտական դեսպանն է ՅՈՒՆԵՍԿՕ-ում։ 1964, 1996, 2006 եւ 2014 թվականներին համերգներով հանդես է եկել Հայաստանում, Գյումրիում կանգնեցված է Ազնավուրի արձան, նրա անունով է կոչվում Երևանի հրապարակներից մեկը, ինչպես նաեւ հենց մեր քաղաքում մշակույթի պալատը կրում է Շարլ Ազնավուրի անունը։ Այո, մեծ հայրենասեր, հայրենանավեր գործ, եւ Աստված տա նրան լիք առողջություն, եւ երկեստուն այս պահին, այս պարագայում նրան ամենաշատը հենց պակասում է առողջությունը, որովհետեւ արդեն մեծ տարիքում է գտնվում, թող Աստված իրոք նրան տա երկար տարիների կյանքը, իսկ նրա երկար տարիների կյանքը իհարկե մեր օգտին է։ Շնորհակալություն եւս մեկ անգամ մեր բոլոր ազգային հերոսներին իրենց հայրենավեր գործի համար, բոլոր նրանք, ովքեր կենթանի են, նրանց թող առողջություն լինի, իսկ ովքեր էլ որ արդեն կնքել են իրենց մահկանացուն, ինչպես սիրում են ասել մեր լոռեցիները, թող հողը թեթև լինի։ Շնորհակալություն։ Այո, եւ այս բաժնի վերջին մասում հարգելիներս, ինձ թվում է շատ հետաքրքիր կլինի Վիլյամ Սարոյանի խոսքը ուղղված Շարլ Ազնավուրին, երբ ռադիոընթունիչի կոճակը կսեղմեմ եւ հերուներեն կլսեմ Ազնավուրի երգերը, միտքես կսեմ Աբրիզ եղբայր, դունալ հաղթեցիր դուն մեծ ու տոկուն հայ մնաս։ Ահա այսպիսի խոսքերով է նրան դիմել Վիլյամ Սարոյանը։ Եվ այսպիսով հարգելի հեռուստատիտողներ, շարժվում ենք առաջ, մնացեք Ֆորտունա Մարզայինի եթերում, քանի որ մեր վերջին բաժնին ենք մենք մոտենում, եւ Շարլ Ազնավուրի կողմից հետաքրքիր խոսքերը ձեզ են սպասում։ Գնացինք։ Այն մարդը, ով ինքն իրեն չի ճանաչում, չի հասնի ոչ մի բանի։ Շնորհքը դեռ ոչինչ չի նշանակում, կարևորը սեփական թերություններից օգուտ քաղելն է։ Հետևյալ խոսքերը պատկանում են Շարլ Ազնավուրին։ Բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ։ Մենք կամաց-կամաց այսօր արդեն մոտենում ենք մեր այսօրվա ծրագրի ավարտին, բայց իհարկե նորից ենք վերադառնալու, իսկ արդեն ինչպես իմ գործընկերուհին բացեց գաղտնիքը, մենք ներկայացնելու ենք հետաքրքիր մտքեր Շարլ Ազնավուրի մասին։ Իհարկե նա մեծ նաև այսպես Շիրազյան ոչով մայր սիրող ազնավորություն է, եւ շատ ասույթներ կան հենց մայրիկին նվիրված, որոնցից մեկը ես սիրով կներկասնեմ։ Մայրը ամեն ինչ գեղեցկացնելու առանձնահատուկ ձիրք ունի, շնորհիվ նրանց եւ հաճախ միայն նրանց համար ծնված օրվանից մենք դառնում ենք առասպելական անձնավորություններ։ Այո, իմ ճանապարհը հեշտ ու հանգիստ չի եղել։ Շատ դառնություններ եմ ճաշակել այդ ճանապարհին, երեսիս փակված դռներ, հեգնանքով եւ արհամարանքով լի արտահայտություններ, ժպիտներ։ Մի համառեք, ոչինչ չունենք ձեզ համար, թողեք ձեր հասցեն կգրենք։
Ամեն պատահական մարդու վրա ժամանակ չունենք կորցնելու, հետևյալ խոսքերին է արժանացել Շարլ Ազնավուրը. Ես ճաշակել եմ այդ բոլորը, գրում է Շարլը. Շատերի նման կուլ եմ տվել թուքը, զսպել եմ արցունքներս ու կուչ եկել, շատերի նման զայրույթից պորտկացել եմ, երբեմն կոպտել եմ և կոպտվել եմ։ Կասկածն ու հուսահատությունը, բախտ չունենալու զգացողությունը հաճախ են գետնել ինձ, բայց ցավը ստակցրել եմ, քաշվել եմ պատյանիս մեջ և ուշ հավաքել դիմանալու, պայքարելու համար։ Ինձ թվում է հետևյալ խոսքերը կարող են որպես լեզունք վերցնել շատ շատերս և ուղղակի հիշենք, որ այս կյանքում պետք է պայքարող լինենք։ Ի վերջո դժվար կյանքս ու խապվածերերս են, որ ինձ դարձրին այսպես, ինչպիսին կամ, և համարձակվում եմ ասել, թող դա ինքնագովություն չթվա, ես ինձ դուր եմ գալիս։ Այո, նա բոլորիս է դուր գալիս։ Եվ այսպիսով ապրելու համար մի երկ կա միայն, քեզ զիջում են միայն այն դեպքում, երբ քո կարիքն են զգում, իսկ եթե չէ, բարի ճանապարհ։ Նշանակում է, նախ պետք է օգտակար դարձնես քեզ, այնուհետև անհրաժեշտ։ Այս սա իսկապես իմաստով։ Երբեք չեմ սիրել պարտվել և չեմ կարողացել հաշտվել պարտության հետ։ Ահա։ Կարճ և կոնկրետ։ Պարտություններով ու դժվարություններով լի իմ կարիերայի առաջին տարիներին ուղեկցող ողջ դառնությունը և ծաղրուծանակը ընտանիքիս էր բաժին հասնում։ Ես պարտական եմ նրան ամեն անգամ, երբ ես տուն էի վերադառնում կոտրված, ականջներս դեռ լի հանդիսատեսի աղմուկ աղաղակով, սուլոցներով ու վիրավորանքներով ծնողներս իմ կողքին էին, պատրաստ լսելու ու մխիթարելու։ Կորած է այն մարդը, որ հենարան չունի, իմ հենարանը իմ ընտանիքն է եղել, մայրս, հայրս և քույրս։ Եվ հետաքրքիր, այսպես ինձ թվում է, դեռահասին այսպես վայել արտահայտություն է սա, և հետաքրքիր է ինձ թվում է շատերի համար, կանայք, որոնց միշտ ամեն ինչից վեր եմ դասել, սիրել են ինձ, խափել, պաշտպանել, պաշտել, լեկել, բայց հեռանալուց առաջ երջանկության պատրանքներ են տվել ինձ։ Ես էլ իմ հերթին հաճախ եմ նրանց արցունքների մեջ թողել, գնահատել, չիմանալով սերը, վազել եմ վաղանցիկ սերերի հետևից, խափել եմ նախքան կխափեին ինձ, այսպիսով խափել եմ ինքս ինձ, ինչ արած, այդպես է կյանքը, այդպես է սերը։ Ահա, կարևորն այն է, որ նա եկել է այդ եզրահանգմանը և ասել է, այնպես որ հետևություն։ Այո, պես մի մորացի, որ մինչև այդ կանայք էլ են նրան խափել, հեղ մարդուն բրնել և խափել։ Եվ այսպիսով, հարգելի հեռուստադիտողներ, վերջինը հետևյալն է, պետք է ասել, որ խմիչքը չէ, որ խոսեցնում է հային, այլ խոսքն է, որ խմեցնում է նրան։ Եվ այսպիսով, հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար նախապատրաստել էինք այսքանը, միշտ մնացեք Ֆորտունա Մարզայինի հետ, քանի որ այդտեղից փորձում են ձեզ մատուցել այն հետաքրքիրը, որը որ դուք կցանկանաք լսել։ Այսօրվա համար նախապատրաստել էինք այսքանը, մնացեք սիրով։ Այո, եւ իհարկե սիրո հետ նաեւ եկեք շնորհակալ լինենք ամեն մի օրվա համար, հարգելի բարեկամներ, չմոռանանք այդ փոքրիկ բառի համար, ասենք շնորհակալություն, եւ թե մենք փառավորվենք, եթե փառավորենք նրանց, ոչ շնորհակալություն ենք այդ։ Մնացեք բարով.